Բոլորին ձեր հետ է ես Անդրանիկը, մեր հետ է Դավիթը։ Բարև բոլորին։ Ժողովրդյան, այսօր իմ բաժանորդին ակաունտ է տվել ու ես աբզոր եմ անելու։ Եթե ուզում եք ձեր ակաունտներն էլ աբզորանեմ, չեմ ասում, որ սաղինը տկանեմ։ Այս ակաունտը ժողովրդյան նաև վաճառում է 10,000 դրամով, ժողովրդյան, դուք նայեք, հեսա կտեսնեք իմությանները։ Ահա, հեսա դուք բոլորը կտենաք, մի վարկյան ես ձեր մի քիչ լիճացնեմ, որովհետև շատ բարձր է, լավ եկեք լրիվ իջնենք կամ Սա Ժորջան եկեք, հիմա ամենասկզբում մենք այս առուջայից կբարձրանանք վերև։ Հիմա նայեք, էվոլյուցիաներ ենք մտնում ու ստենում ենք, որ սկառը 4 level է, ու էվոլյուցիաներից մենակ ունի սկառը 4 level-ը, Ժորջան, դա շատ լավ է, որովհետև արդեն իր ստատիստիկաները շատ բարձր է, ճիշտ է 6-7 չի, որ ստենա շուտ ջարդի, բայց դե իր սկառը ստրելն է ծուրոնը, իր տեղում է։ Ու Ժորջան, հիմա արդեն անցնենք զենքերին, ինչպես տեսնեք, իմ կանունի շատ լավ բան սկիներ, ուղղակի չգիտեմ քի այս դրել, եթե սկինը ավելի լավն է։ Կալաշն է Ժորջան, նայեք, երկու հատ լավ իրարեկացող սկիններ ունի, M14-ը էս ավելի լավն է, չգիտեմ ինքը քի այս դրել, սկառը դե ինչպես տեսնում եք, ռոզան ուժեղ է, ֆամաստից լիքը սկիներ ունի, X8-ից գեղեցիկ սկինը, ստատիստիկան այդքան լավ չի, բայց դե նայեք, էսի բոմբ սկինա, բրանի բոյնը էստ, բայց էսի ավելի լավն է, սկառաստրելն էստ, ես որ սրանով եմ խաղում, ինքը չգիտեմ։ Աուգո ունի կայֆոտ սկին, զիմորդոք է, չես չի ER6-ն էլ հավերս չի, նայեք, Ժորջան, SKS, էս SVD-ն լավ սկին ունի, պուլեմիոտներից ունի էս լավ սկինը, M60 ունի, PP-ների, Ժորջան, UMP-ն մի քիչ թուլ է, MP5 ունենք, նայեք, ստեղ, լավ էլ MP5-ներ կա, վաբշետը, Ժորջան, էս ձեր երտալի իմ հիշելով, ես չկա, այնպես օրոք էլ լավ սկին կա, կարևոր իրարեկացողը, մի քիչ նորմալ ստատիստիկաներով, ես P90-ը Ժողովրդյան, համարյա ինկուբատորի, ճիշտ ինկուբատորն է նույն, գլավնին, տեսքն է ուրիշ, թե չէ, ես իր ստատիստիկաները նույնը, Thompson-ը ունի Ժողովրդյան, բայց դե, եկեք ես տնենք, ինքը չգիտի էլի, որ ես ավելի լավն եմ, Vector կա ու ես էլ, կայֆոտ սկինը, կայֆոտ զենքը։ Վեսնոս Ռաբավիկը էլի շատ լավն է, սպաս ու ինչպես տեսնեք, մեջը կա դվուխ ստոլ կա Ժողովրդյան ու հավերջ 10,000 դրամով դուք սենց էլ դժվար կայնա կառնեք, մեջը դվուխ ստոլ կա, այսքան լավ սկին է։ Նայեք, AVM կա, ստեք Արաբին կա ու այս կյանք տվող զենքի սկինից։ Պիստոլետներ Ժողովրդյան, ցիկլ չկա, էսի սենց սկիներ կա, ոբշեմ, նայեք, ստե M500-ը, մինի ուզիկի իրարեկացող սկինը Ժողովրդյան ու կյանք տվող զենքի սկին։ Կատանգա, ասում, կատանգա, ասում, կատանգա, կատանակա, Ժողովրդյան, ստը բիտակա, ես ինչ բիտայսկինը, լավ, ոպշմ, կուլակ կա, Ժողովրդյան, ըհն, հիմա անցանք պիտոմեսների, սուրակը ունի, սուրակ, հելանք, լավ, իշնենք տինենք սուրակից հետո, պինգվինչիկ ունի, որը շատ լավա, նեք, ես կախամախա ունի, սերգո ունի, սենց բաներ ունի, ես ինչ էր, ալավ պեկ չի մնակ ինչ էր, ըհն, ոպշն բան կանել ունի, լավ մտանք արդեն սկլա Ժորջան, ամենը հետաքրքիր է ինձ թվում է, զենքերից հետո դե իհարկե, ինչպես տեսնում եք, այս անգելսկի բանը ունի, որը կայֆոտություն է, ու մտնում ենք արդեն գլուխներ, գլխից մի հատ իգրավ իշնում ենք, ինկուբատորներ ինչպես տեսնում եք, արդեն 5-2-8 ինկուբատորներ մենք տեսանք, կա, այսինքն, մեջը կա լիքը պրոպուսկներ, կարակ նայեք, էսի լավ նաբորը, շատ սիրուն Ժողովրդյան, ու նայեք իշ կայֆոտ նաբոր կա, էս սրա բանը դիմակը, նայեք շատ լավ դիմակ, ու նայեք էս շատ լավ մազերը, ըհն, հիմա նայեք Ժողովրդյան, ստե սենց բաներ ունի, էս շունելա շատ լավ, վամպիրը ինչ էր անում, չեմ էլ հիշում, ըհն, էս օլդ բան, էս, ոբշմ, էս տեբիլը, Սաղրացում, սենց բաներ ունենք նաև Ժողովրդյան, էսի չգիտեմ ոբշե ինչ շորա, բայց չգիտեմ խիրենք մենք դորձ կալիս, ենք է կիշնում ենք ներքև, տենանք էլ ինչեր ունենք, էսի ունենք Ժողովրդյան, նաև ինչ շոր ունենք, էսի 5-2-8-ը, գլավնին չի, կարա գլավնին վաբշետը վեկալ է Ժողովրդյան, բայց դե ինքը, ուվ, Ժողովուրդ, այս իմ ամենասիրած նաբորներից մեկը, նա գլավներից շատ եմ սիրում, ուղղակի սրա շալվարը նայեք Ժողովուրդյան, առաջ ես այս ձևի էի խաղում ես սենց ու ուրիշ դեմքով, ուղղակի կյանքություն այդ շալվարը, նայեք ստե ինչ կայֆոտ բաներ կա Ժողովուրդյան,
սպիտակ գույն շոր բան է, սա նենց կնկարագրեմ, Ժորժյան, սկի ինքը չի ուզի ես այդ ծախի, չգիտեմ վատը լասկակա թե չէ, բայց հլնայք իշկ կյանք բան, որո, կյանք սեթեր կարանք հավակենք, Ժողովուրդյան, նայք ստե հետո Ժողովուրդյան, նայք, մտնում ենք ստեղ, ու տեսնենք, որ կայլի կայֆոտ բաներ, նայք, սեն սիրուն կոշիկների դե սպիտակը վաբշե, կայֆոտ բանա, ոբշեմ, Ժողովուրդյան, հիմա մտնում ենք, այստեղ, միած սետ ենք տնում, մեր ճաշակով սետ ենք տնում, Ժողովուրդյան, էս, ու սրա հետ, ու տնում ենք են իր սպիտակ մազը, ուվ, նայք, ես լավնա, շատ լավնա, կյանքություն, ու նայք, Ժողովուրդյան, ես իրան աբորնել ունի, էլի կայֆոտ բանա, լավ մտան կոլեկցիա Ժողովուրդյան, նայք, ես իր ռյուկզակնա, խաղում ես ռյուկզակով, բայց կարող է լինի ավելի լավ ռյուկզակներ, կարող են բոլորն ասում, հա, հեսա կա ավելի լավ ռյուկզակներ, օրինակ էս, թող չի տամ, այսի, նա վասը, ահա, նեսա մտանք Ժողովուրդյան, ինչ-կա չկա փողինք ստե, դնում ենք էս երևի, չնես էս լավ թվում, նայս իրա սայտնա չէ մտնենք սա փողինք, կար սենց ավելի լավ բաներ, չգիտեմ էսի որդուց, ոնց որ ծրի են տվե, բայց դե, որը դրելը թե մնա, էմոցիա Ժողովուրդ, 23 էմոցիա, էս սենց, նայք հիմա ինչ էմոցիաներ կա, սենց դեբիլ էմոցիա կա, նայք էս փողերը, որ սենց ցտնում է, ես իբր հարուստ եմ, սենց էլի սենց էմոցիաներ, ու նայք էս երկու էմոցիան ավելի լավն, ասենք էս հատեղը կարելի են դներ, էս էլ նայք շատ լավ էմոցիա, լավ, տրանսպորտ ենք մտնում, ունի ավտոյսկիներ, մոտո ունի, նայք Ժողովուրդյան, էս իվ ավշե լավնա, էս ենք դնում, ու հետո, պրոֆիլ, պրոֆիլի Ժողովուրդյան ունի լիքը լավ բաներ, ուղղակի ինքը չգիտենք ինչի դնում, բայց մենք հեսա կդնենք, ինքը չգիտի, որ կարա ավելի սիրուն բաներ դնի, օրինակ էս, ու խոսքի էս, լավ Ժողովուրդյան, երկար չմնանք, ոբշ մտնանք պրոչի է, նեքստը ինչքան բաներ կա, այդ ինքո բատրնի եթե գա, բոլորը կարակ բեկալիք, նիկ փոխելու կարտիշկա կա, 4-4-4 ծրանից, նեք ինչքան բաներ կա ուղակի, լուտ բոքս կա, Ժողովուրդյան, եկ բացենք, ահ, խոսքի հանեի, Ժողովուրդյան, հետո պրոֆիլը ցույց տվեցի, էսի սենց, պերսոնաժները Ժողովուրդյան, հիմա նայենք ինչ պերսոնաժ կա, մեր չկա սենց պերսոնաժներ, Պրիամո Եֆիրը եսի, մինչ Վուկոնգ կա Ժողովուրդյան, Ալոկ կա, Խարյատո կա, դեր ինչ կա տես մի քիչ բան պերսոնաժներից, ահ նայք, նայք որոնք չկա, Սկայլեր էլ կա Ժողովուրդստը, հսա Սկայլեր էլ կա, հսա Սկայլեր կա, Դիմիտրի կա, հսա Ժողովուրդյան, մեկ է Կորոնոս կա, ոպսում Ժողովուրդյան, ինչպես տեսակ, 10,000 դրամի համար, շատ լավ սայթ այսի, էլ ինչ կա, որ արժի ցույց տալ այս սայթին, հա մեկ է Ժողովուրդյան, քանի որ մենք հավաքել ենք սենց սիրուն սետ, պետք է նաև սետի ձեռը լինի սիրուն զենք, դրա համար ես ենք դնում, վսյո Ժողովուրդյան, էսենց ակաունտեր, ինչպես տեսակ, Ժողովուրդյան, շատ լավ ակաունտեր, լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, նաև մեր կլանում կա ընդունելություն, Ժողովուրդյան, ուղղակի ինքը ոնց որ իմ կլանում չի, հալավ իմ կլանում չի, բայց որ իմ կլանում հլնեն, Ժողովուրդյան, ցույց կտայի, դուք բոլոր ձապոսները ուղարկեք, Ժողովուրդյան, բոլոր ձապոսները կընդունեմ, հիմա ինչպես տեսակ էս սայթը վաճառում է 10,000 դրամով, էս մարդու հետ կարող եք կապնվել էս սայթի տիրոջ հետ, կլինի իր համարը ապիսանյայում և կոմենտներում, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, Ժողովուրդյան, ցտեսություն և հաջողություն բոլորին։